որոշում է կայացնում, որ պետք է տուր չդրվի, մենք ինչ ենք ասում, այսօր պետությունն է, կառավար որոշում է կայացնում, մենք էլ ես որոշումի համաձայն, ցեմեն չենք արտադրում, մենք կլինկեր ենք վերում, դու հնարավորություն ես տալ, այսօր ասենք թե հանձնել եմ կառավարություն, եթե իրենք չեն մտածում, իրենց ավելի ձեռնատու, այդպես մենք էլ տենք անում, մենք հակառակ օրենքի, ոչ մի բան չենք անում։ Բայց պարոն Քինյանը եկել ես ձեզ հետ երկխոսության կայքում։ Դու գնա գործարան, ամբողջ աշխատակիցներ իրան սպասում են։ Դու գնա ինքը բարի լինել, մինչև այդ որոշումը կայացնելը, մի հատ գործարանի պատասխանատուների, ղեկավարների, մի հատ գնա խոսար մասնակիտորեն, որը Թունյանը հասկանա, կլինկերն ինչա, ցեմենտ ինչա։ Նորը ժամանակ ասենք թթերի կարգավորը։ Այսօր մեր գործարանը 1.2 միլիոն տոննա կարողան արտադրություն տա, աշխատում է 3 ամիս։ Բայց եթե կարանք ասենք թե 10 ամիս աշխատել, կարանք բոլորին ով ցանկանում է կլինկերել տան, ո՞ ինչ պետք է անի։ Մենք պետք է կարողանանք մեր տեղական արտադրանքի նախացում տալ։ Մեր աշխատողների նախացում տալ։ Մարդիկ լացում էին, պարկերի տակ, վարկերի տակ, ասում եմ, նաց ասնեմ, գնացեք տուն կգամ, ասում եմ, չգիտեմ, երեխայից ոնց եմ կերակրելու։ Ամսի 10-ին ասում եմ, վարկը պետք է փակեմ, մինչև 15-ը պետք է փակեմ, ոնց փակեմ։ Հանձնարարել եմ, որ անպայման մինչև 20 այդ մարդկանց գումարներ տաս, վարկը չփակես, տոկոսը գալիս է։ Չփակես, գազին ձեռիս տանում ես։ Ախ այսօր ես խորտանում, որ այսօր մեկը մեկին ինչ որ ավելի բարձր խոսած, ավելի բան ասեց, ամոթը, այսօր ժողովուրդը նայում է, թե խորհրդանանը ինչ կորոշի, իրենց առօրյայում կյանքում սպասելիքները ոնց իրականություն կդառնա։ Նույնն էլ դուք եք, այսօր ուզում եք ինչ որ մի փոփոխություն լինի, մի լավ բան լինի, եղել է հեղափոխություն, այո, բայց հեղափոխությունից հետո ժողովրդի սպասելիքը փոփոխություն է դեպի լավ։ Հիմա ինչ է կարծում, խորհրդանանը հարցը որ քննարկվի, ես ասում եմ, այսօր մարդիկ գալ, իրենք թող արդեն գործանալը պատասխանտան, ես տվել եմ կառավարման ժողովրդին, ասել եմ խնդիրը որն է, թող իրենք արդեն ժողովուրդը պատասխանտան։